Բայց այս երեք Armenian երեք մեկը ծեր քանք Clash Royale։ Ես Դավիթի սայթով ուզում եք ահոկ պատշաթել լինել երկու կանալ է, նա շատ վիդյոներ ունի։ Եվ Դավիթն էլ նպատիստ ահոկ։ Ես Gold Game-ովը, ես մետան, ես եվ ես հիմա այս դիլանը դուվան կպարտում եմ ինադում։ Դավիթին կպոխանցեմ ինգն աշետը։ Ինչև է դա, ես կդնեմ կալոդը։ Հա, ինչպես ասում եք, Դավիթը 46,000 դրամ ունի, և նա սպասում է, որպես մագազինում մեգարից էլ գա, և նա առնի։ Կամ էլ դրավես է, ես չեմ ուզում այս լեգը շախսիոր առնեմ, ես ունեմ, եթե չեք հավատում, նայք իմ սա ուղարկի իմ դվանդվեի կալոտն է, իր այդ կլնում լիսելու համար, այսպես ենք իմ բոլորի վերանվացումն է, նայք այս քանը և երկու վերջը լեկ չունեմ, ես մենակ չունեմ, ես ասեմ, որ իմ ամենասիրած լեգենդար կեքն են Մեգարիցրը, Դրավասեկը և Բանձիտկան և Նաչնայ Վեդման։ Չորս լեգենդարկը, իմ սիրած լեգենդարն է։ Հիմա ես դվանը-դվան կփորձեմ հաղթել և հետո Դավիթը կփոխանցի ինձ և ես կխաղամ նրանով, իսկ իմ սայթով Դավիթը ինչ կարող եմ ես խաղալու, ինչպես նկատեցիք։ Հիմա Դավիթը կմտնի ինչ խաղալու։ Եթե չգիտեք, հեսեմ, ես անունս դրեմ էլ Մեշկա, դա նրա համար եմ դրել, ուղղակի ընկերներով մտածեցինք խնդալու անուն դնենք, դրանից հետո հետ կդնենք իսկական անունը, դրանից հետո, որ ես անունս փոխեցի, չգիտեր, որ հետ չեմ կարող դնել, և հասկացաք, հետը չկարողացա դնել, և անունս Մեշկա էլ Մեշկա։ Այն վաղթ Դավիթի սայթի անունն էր Տիգրան, Տիգրանը Դավիթի եպայրն է։ Նոյ դրան հետո իչել է այն միադու, ոտա դրամա։ Կլորն է մեգարիցրով։ Սա իրենց գենումների կալորմը։ Կանվոր է։ Սա իրենց գենումների կալորմը։ Սա իրենց գենումների կալորմը։ Երկու պինց է սա։ Սանյաների կյանքերը։ Սավիթը իր քարը տապեսիրով, ես նկատարը այդ քարերը, ինչ քարով սիրում են, նաք շուտ են բարձր լևել դարձնում, և ես էլ, ես ինչ ապրծավ այս քարը, ես պաս պրինցին անդրս դենյանք դարի ու դուքը պարտով էիք։ Եվ ես ուբոյք խաղամ, ես էլ պեշտ կտասում։ Ես միջոնները չեք տեսը, կաղող եք մտել և նաև։ Եվ կբաժանորդագրվեք և այն զանգակը որ բերի, դուք սեք։ Սա իմ կալոտն է, եթե չեք իմ ման, չգիտեք, որ ոնց իմանալ, թե ինչ սունդուկ եք ստանալ, կարող եք մտնեք ստասրել։ Ես գիտեք, որ նա իմ ման։
ունի կան այդ ինչ է սկիլետներ կամ է սկիլետներ ունի Արմյա սկիլետներ ունեցի որտեղ նախանդած դա նշանակում է որ ինքը կարող է պեկային հեշտ ու հանգիստ պահել դա նշանակում է որ ինքը սկիլետ X ունի Ռուն եմ տարել եւ դա շատ լավ է 720 Հա, հիմա ես կհավաքեմ էլիքսիր, այո, պեկադրեցի, ես արմյա սկիլետ եմ դնելու, բայց այդպես էր, մենք, շատ խելա, նա արմյա սկիլետ, զապեր, Հավտը ոչիշ Բայս նրա վրա գալիս է Դուք եթե ցանկանաք դուք էլ կարող եք այս կալոտ դսարքել Սա շատ հիանալի կալոտ է Հուսով եմ որ դուք Ես էլ եմ այնտեղ այս կալոտը Այսօր եղբայրը երկու բոյ պարտուղը տարավ Ահա հիմա չհասցրեցինք Օ ոչ ես սխալ Սխալի գնաց Ես ինձանենք հասար տարը իրենք շախտուր դի ավաճում։ Հա։ Ես մոլնակ դնայեմ եւ կպահեմ։ Է, եւ ինձանեն եք օֆի։ Ծուր դրես ֆայերբոլը։ Ա, ծուր դրես ինչպես տեսնում եք։ Ա, ֆայերբոլը չէ, սպոտվեցի, ոչ կա։ Հա, ռակետա, ռակետա։ Ինչ-վա։ Ասել եմ որ հակեր գետնի հետեւ ծուխտում է ինչ-վաց։ Հա սկիլետներ օգտագործել էս երկլայը չունի։ Եվ նա ցավոքսորտի տարավ մեր Բաշնյան, բայց դու ոչ կա ուզում է պայ, զապ, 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 զապ։ Շապ։ Տեսնենք։ Բայց ու ուդար եթե անի վաբշե հիանան։ Բայց այդքան էլ վաճ խաղաս։ Բան ատակուներին պաշտպանվել, այսինքն հարցակումներին։ Տարել։ Եվ ես կդնեմ Այ բաշպեկա։ Հա։ Դրան ասում եմ մեգապեկա։ Արմենի կարոդը նույն սա է, ու արքի դրա մեջ կա գուշակեք, ի՞նչ։ Մեգարիցեր։ Նա ունի սպարկի 2-ից բայց չի օգտագործում երկրորդ լեվելով։ Եվ ես հիմա կփորձեմ տան այս խաղը։ Ցանկ սորտիջ Գոնե Նիչիա չի բարձվենք։ Հա, Նիչիա է հաստատ, որովհետև 3 մարկան։ Նիչիա։ Եվ ես Մոլնյան, որովհետև Նիչիա է, եւ Մոլնյան գցեցի։ Որտե՞ղ գցեցի։ Հենց այստեղ, որ մարչինն ու բաչինն ու։ Ես չլացա։ Ահա, ինչպես նկատեցիք, Դավիթն է իմ խաղը նայում։ Դե, մանորից կմտնի։ Ես երկու միշել Խաչյան, եթե հերիքի, նորից կխաղանք։ Ժամանակ հերիքի։ Ահա, հիմա ոնց որ լավ քարտեր էի մոտ։ Խաղի սկզբից։ Ես լավ եմ մեզ սուրսը տալիս վիզա։ Դա մեզ մեր պլանին կարող է պահել։ Ես ասում եմ նա կդնի մեգարիցեր, չէ, նա ուրիշ բան դրեց։ Դա պահի, եթե դա հասի դանիային վադել։ Ահա։ Բայց մնում եմ մենք վիզարդին պահենք, բայց դե ոչինչ։ Բանդի, Եվ մենք թողնենք որպես նրանք մեր Բաշնյան տանեն։ Չէ, մի թող։ Լավ։ Եվ ես մոլնա սխալ դրեցի։ Եվ ցավոք շորտի տարավ նա։ Իմ գլխավորից լավ ու ռոն է տանելու։ Եվ եթե 2-2 գա, հիմա ես կհաղթեմ թղը ամբեսի ատակ կանեմ մտածում եք ինձ բալետի անում
Ահա։ Ես նա սկելետներ չունենալ։ Ես գախտենք, չէ՞։ Հա։ Ապսոս, բայց նա արմյա սկելետ ունի։ Դա շատ վատ է մեր համար։ Եթե դուք չգիտեք հազա այս պիտանի է։ Ելվել է Կարմենը 7 բավի է ելել։ Այս երկու անգամ ելել։ Կարմենը այնպես, քիչես։ Ահա։ Երեք բավի է ընդառել։ 4 անգամ ելել է, 3 անգամ ելել է։ Ես վերջին անգամ ու դեռ բուժել եմ հանել։ Մեկ այդպես ես մեր գրով խաղացի այդպես։ Ես լարանում եմ։ Եվ այդ բոյը նախորդ բոյն էր, դուք հուսով ես օրը մեզ էլ մեկի եմ չում, մեզ էլ մի եմ, եմ մինակ էլ է չարաչորով է, այդ վիդյո բապշ է չում, դուք էլ չասնեն, դուք զանյան տա, երեկ վարկի անչում, եկ արի ծորուն էր դեմ, մինակ ասենք տեի, Մոլնայով ես փորձ եմ տամել եւ հուսով եմ որ իմ մոտ կստացվի դա։ 3 2 1 եւ ես հասցրեցի տանել Բաշնյան, դա շատ լավ է։ Հա, Պլամենին էլ օգնեց, դա շատ լավ է։ Հա։ Ես մեգարի ծրունի։ Ահա, տեսնենք թե ինչ կստացվի եւ նա ոչ մի ուտ արյանի հա հաստատ չարեց եւ Եվ ես մեկ միսյալ կխաղամ և կավարտեմ այսօրվա վիդյոն։ Եթե ես դուրը եկը կարեք լայք դնել։ Բաժանորդագրվել մեր ալիքին և տարածել մեր վիդյոները, զանգակին էլ կսեղմել։ Հիմա դե ինչ տեսնենք, թե այս մեկը ինչ կստացվի։ Հիմա Դավիթը նորից ինձ կմտնի որպես նայի։ Արդեն լայք տվեցի։ Ահա։ Լիդինոյն մի բան արա։ Ես Լիդինոյն եմ քիչ օրում տանում։ Ահա։ Ահա։ Հիմա ես տեսնեմ Դեմինի կալոդը։ Քարտերը։ Մեգա Ռիցեր նորից ունի, դա շատ վատ է։ Բա դա ոչ չի նշան։ Բայց շուտով կծախի։ Օ, զանյես լավ։ 500 Եկեք ասենք, հա։ 500 Մենք չենք վախի, մենք չենք Բախի մեգա ռիցերից, որովհետև մենք ունենք պեկա, բաշոյ։ Լամնի Զանյան, եթե հիմա գնել, մենք արդեն կարոզենի ենք կարել այսօր պեկայով։ Հիվարդոր հայը չգիտե, որ այսօր պեկային կրվում է, բայց ինս ունենք նա շեղ է, բայց նա ուդար արեց, ինչպես տեսնում է Դավիթը։ Երկու ուդար, երեք, ես դանդատարա։ Ես գիտեմ, որ վերջում գոյա ես ավնե կաղթի։ Ես են ավնե կուդար արեց։ Եկրես ավնե կաղթի մենա հանձվել է։ Հա։ Ոտ է կաղթի դինում։ Ես նայք կվեցի։ Ես գող է եմ ավնել է կաղալույս։ Դա հանձվել է կան խանի մեջ։ Դե չեր հանձվել, ձարդ կրեց։ Այս հանդով մենք կավարտենք այսօրվա վի
վիդեո, եթե ձեզ դուր եկավ այս վիդեոն, լայք դրեք։ Արմեն Տերյան եւ Դավիթ Մարգարյան, դե ի՞նչ, ստեսյուն, հաջողություն։